Հայաստանում կենսաթոշակների մակարդակը էապես զիջում է տարածաշրջանի մյուս երկրներին։ Հարևան պետություններից առաջատարը Թուրքիան է, կենսաթոշակի նվազագույն չափը $353, հետո Ադրբեջանը $188, Վրաստանը $148, իսկ Հայաստանը $93 կամ 36,000 դրամ։ Հայաքվեի խորհրդի անդամ Ավետիք Չալաբյանը նշում է, կառավարության կողմից իրականացվող հետվճարի ավելացումը բնավ չի լուծում իրավիճակն ու ոչ բոլոր թոշակառուներին է վերաբերում։ Աշխատավարձները միջին հաշվով 7 տարում աճել են 76%-ով։ Բյուջետային ծախսերը աճել են 125%-ով։ Բայց կենսաթոշակները աճել են ընդամենը 22%-ով, որը պակաս է քան թե սպառողական զամբյուղի գնաճը, եւ մի քանի անգամ զիջում է նույն ժամանակաշրջանում օրինակ գույքահարկի աճը, օրինակ կոմունալ ծախսերի աճ, աղբահանման, տրանսպորտի թանկացումը եւ այլն։ Հայաքվեն առաջարկում է բարձրացնել տարեցների եւ հաշմանդամություն ունեցող անձանց թոշակները 50%-ով։ Այս պահանջով դեկտեմբերի 1-ից Հայաստանի ամբողջ տարածքում ստորագրահավաք են սկսել։ Մտադիր են առնվազն 3 ամիս շարունակել գործընթացը։ Կոլեկտիվ հանրագիր ենք ներկայացնելու, որի պահանջը բովանդակությունը հետևյալն է, թույլ տվեք ուղղակի ընթերցեմ։ Տարիքային եւ հաշմանդամության թոշակների ու նպաստների բարձրացում 2026 թվականի ընթացքում առնվազն 50%-ի չափով, հիմք ընդունելով 2025 թվականի հունվարի 1-ին գործող դրույքաչափերը։ Յուրաքանչյուր տարի իրականացնել թոշակների եւ նպաստների մեծության ինդեքսավորում առնվազն նախորդ տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի կողմից արձանագրված սպառողական գնաճի տարեկան մեծության չափով։ Մեր անդամները իրականացնել են ստորագրահավաքը Հայաստանի Հանրապետության պատրաստ են բոլոր մարզերում, բոլոր քաղաքներում, կհանդիպեք իրենց տարբեր բնակավայրերում, հանրային վայրերում եւ կխնդրեն բոլորիս աջակցությունը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների մասնակցություն այդ գործընթացին։ Քաղաքացիական միավորումը հաշվարկել է կենսաթոշակների կիսով չափ բարձրացման համար շուրջ 175 միլիարդ դրամ է անհրաժեշտ լինելու։ Առաջարկում են բարձրացումն ապահովել 2 տարում։ Նաեւ մատնանշում են, որտեղից կարող են վերցնել անհրաժեշտ միջոցները 20% բյուջեից սպասվող եկամտի աճից, իսկ մնացած 75 միլիարդ դրամը մի շարք անարդյունավետ ծախսերի կրճատումից։ Պետական բյուջեի ծախսային մասը 2026 թվականի 25 թվականի համեմատ աճում է 187 միլիարդ դրամով։ Իսկ հաշվի առնելով, որ պաշտպանական ծախսերը նույն ընթացքում շատ վիճելի կերպով կրճատվում են մոտ 100 միլիարդ դրամով, փաստացի բաշխման ենթակա հավելյալ միջոցների, բյուջետային միջոցների ծավալը կազմում է ավելի քան 287 միլիարդ դրամ։ Այս միջոցների ընդամենը 30%-ի հատկացումը կենսաթոշակների բարձրացմանը բավարար կլներ, որպեսզի մեր բարձրացած խնդիրը առաջին փուլում լուծում ստանար։ Հաջորդ տարի 28 միլիոն դրամով ավելանում է պետական պարտքի սպասարկումը, որը արդեն հիմա հսկայական գումար է, բայց եւս 28 միլիարդ դրամով ավելանում է։ 29 միլիարդ դրամով կամ 30%-ով ամբողջ ավելանում են ճանապարհաշինարական ծախսերը, որը հիմնավորում ընդհանրապես գոյություն չունի։ Հայաստանում ճանապարհաշինարարության վրա ծախսերը առանց այդ էլ հսկայական են, մենք տեսնում ենք ամենտեղ կրկնակի եռակի ասֆալտապատում, բայց մյուս տարի 30%-ով դա աճում է։ Այս պահին հանագիրն արդեն 5000-ից ավելի ստորագրություն ունի։ Նպատակ ունեն առնվազն 100,000 ստորագրություն հավաքել։ Ստորագրահավաքին կարող են միանալ 18 տարին լրացած բոլոր ցանկացողները։ Անհրաժեշտ է մոտենալ Հայաքվեի գրասենյակ, որոնց հասցեները զետեղված են hayakve.am կայքում։ Հայաքվեն պատրաստվում է ընդլայնել գրասենյակների աշխարհագրությունը։ Բացի այդ, լինելու են շրջիկ խմբեր, որոնք պատրաստ են այցելել քաղաքացիների տներ, բակեր եւ հավաքել ստորագրությունները։ Մենք մղում ենք մոտավորապես 502,000 թոշակառուների եւ մոտավորապես 160,000 նպաստառուների համար այս անարդար վերաբերմունքը ձախողելու պատերազմ։ Մենք ուզում ենք, որ մարդիկ ապրեն բարեկեցիկ կյանքով։ Այդ անձնավորությունը, որը միլիոնավոր դրամների աշխատավարձ է ակնհայտորեն ստանում է 40, 50, 70 թոշակառուի այդ աղքատիկ բազմապատկած գումարը։ Հիմա մենք ինչ ենք իրեն առաջարկում։ Մենք իրեն առաջարկում են վերջ-վերջով վերադառնալ ողջամտության դաշտ եւ սոցիալական աշխատանքը կազմակերպել այնպես, որ երկրում սոված մարդ չլինի։ Թոշակառուն իրավունք չունի սոված քնելու։ Թոշակառուն իրավունք չունի դեղատան դիմաց, այսպես ասած, շշկլվելու, շփոթվելու։ Թոշակառուն իրավունք չունի ընդհանրենք այդ 36,000-ով կամ 49,000-ով նույնիսկ այդ նյութական ամենաչքավոր պատկերացումներով այդ պահանջները անտեսված ունենալու։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում ունեցած ելույթից պարզ դարձավ, որ գործող իշխանությունները կարծես թե իմաստ չեն էլ տեսնում թոշակների ավելացման։ Մենք ինչ ենք ասում ենք լավ, թոշակառուների թոշակ ամսական 11,000 դրամով 11,000 դրամով կամ 10,400 դրամով ավելացնենք, ինչ անելու թոշակառուն։ Այդ գումարը ինչ անելու, ինչի վրա ծախսելու։ Հայաքվեի խորհրդի համակարգողը Փաշինյանի հարցադրումը բացարձակ աբսուրդային որակեց, հիշեցնելով, որ բոլոր թոշակառուները ասում են, միջոցներն իրենց չեն հերիքում։ Հայաքվեն թոշակների բարձրացման վերաբերյալ ստորագրահավաքից հետո հանրագիրը որպես պահանջ նախատեսում է ներկայացնել կառավարությանը։ Հայաքվեի խորհրդի անդամները նշում են, մեծ թվով ստորագրությունների դեպքում կառավարությունը ստիպված կլինի ինչ-որ կերպ անդրադառնալ պահանջին եւ չմերժել այն։ Քաղաքացիական սկեպտիցիզմ կա ստորագրահավաքների հետ կապված, բայց պետք է հաշվի առնել նաև հետևյալը, որ դիմացը նաև ընտրություններ են եւ ամեն ստորագրություն հետագայում նաև քվե է դառնալու։ Այս կառավարությունը դեմ կամ կողմ կախված նրանից այս կառավարությունը ինչպես է իրան պահելու։ Եվ ուստի յուրաքանչյուր քաղաքացի թող իսկապես արժանավույնս գնահատի իր ստորագրությունը, դնի այս ստորագրությունը, իմիջիայլոց ստորագրավակը միայն թոշակառուների համար չի։ Մենք հիմա արդեն երբ որ սկսել ենք աշխատանքները, հաճախ տեսնում ենք, որ ավելի երիտասարդները հաճախ ավելի մեծ պատրաստակամությամբ են դառնում, որովհետև հասկանում են, որ դրանից օգտվել են նաև իրենց ծնողները։